Ցիտում եմ. «Կարծում եմ, հասունացել է պահը, երբ Հայաստանի էլեկտրական ցանցեր ՓԲԸ-ն պետք է ազգայնացվի, դա տեղի կունենա արագ, իմ հանձնարարականն է ՀԵՑ-ի բոլոր աշխատակիցներին բարեխղճորեն կատարել իրենց աշխատանքային պարտականությունները, ազգայնացումից հետո բարեխղճությունը հաշվի կառնվի»։ Սա երկրի վարչապետի պաշտոն զբաղեցնող անձի ֆեյսբուքյան էջում հրապարակումն է։ Հաջորդը ճեպազրույցի հարց հայտարարեց, թե դեռ մայիսին էր այդ մասին հանձնարարական տվել, թե գնում է մարզեր, տեսնում հոսանք չկա, արդեն խորհրդարանում ինքը նույն ինքը շարունակեց սպառնալիքները, բերեց ԶՊՄԿ-ի օրինակը եւ պնդեց. «Հեսա շատ արագ ՀԵՑ-ը լինելու է պետական սեփականություն»։ Սա ես ուզում եմ ուշադրություն հրավիրեմ։ Չկա հաղորդում, չկա օրենք, չկա որևէ վարույթ, քաղաքական իշխանությունները խոսում են ՀԵՑ-ի սեփականաշնորհման մասին ու պետականացման ազգայնացման մասին։ Գործընկերս նշանակեց, ինչի չէին անում 60 հոդվածով սահմանված կարգով, շատ պարզ պատճառով, հիմքեր չկար։ Չես կարող գաս բիզնեսը, ասես ես որոշել եմ այս բիզնեսը սեփականացնեմ։ Նույնիսկ գերիշխող, նույնիսկ մենաշնորհ դիրք զբաղեցնողը։ Չկա նման ընթացակարգ, եթե չկան խախտումներ, չկան խախտումներ, որովհետև այն արձանագրված խախտումների մի մասի վերաբերյալ, պարոն Մեսրոպյան, դուք շատ լավ տեղեկացված եք եղել, որ հիմնական պատճառը հանգույցը չկառուցելու հենց ՏԿԵՆ-ն է, որ պետք է գնար, հանրային գերակա շահ ճանաչեր, մասնավոր անձանց գույքի հետ կապված օգտագործման իրավունքի հարց լուծեր, որպեսզի հնարավոր լիներ այդ հանգույցը կառուցել։ ՏԿԵՆ-ը գիտի, որ ինքը չի արել իր պարտականությունները, բայց գրում է, այ տեսեք, մենք այս համաձայնությունները տվել ենք, մենք չէ, ՀԵՑ-ը։ Այ ՀԵՑ-ը չի կառուցում։ Հիմա ՀԵՑ-ը կարող է մի քիչ ավելի ակտիվ կարող էր զբաղվել, կարող է պասիվ կարող էր զբաղվել, բայց օբյեկտիվորեն հաղորդում է գալիս ձեզ, դուք ասում եք կասկածի տակ չեմ կարող դնել ինչ որ գրված է, երբ որ դուք ինքներդ լավ գիտեք, որ դա սուտ է։ Չի համապատասխանում իրականությանը եւ տեղ ՀԵՑ-ի պատասխանատվությունը չի։ Բայց դուք գրում եք որոշման մեջ, որ ես ելնում եմ այն կանխավարկածից, որ դա ճիշտ է, քանի հակառակը մոտորապես չի ապացուցվել, որովհետեւ շեմը շատ ցածր է։ Այդ դուք եք գրում որոշման մեջ, որ շեմը, քանի որ այստեղ պետքա տեսնենք հիմնավորվեց թե չէ, կասկած ունեմ թե չէ, կասկած չէիք կարող ունենաք, որովհետև հակառակում դուք համոզված եք։ Ինչևիցե, հիմա փորձենք հասկանանք ինչ ծավալով պետք է այս ուսումնասիրությունը տեղի ունենար։ Նայեք, հիմքը, ուրեմն այս վարույթի հիմքը 36-րդ հոդվածի 9-րդ մասն է։ Այս սրա հիման վրա է հարուցվել այս վարույթը, որը ասում է հետևյալը. կառավարության լիազոր մարմնի հաղորդման առկայության դեպքում, որով առերևույթ հիմնավորվում է, որ վտանգվել է կամ կարող է վտանգվել, եւ շարունակությունն է։ Ինչն եմ այստեղ ուզում կարևորեմ, լիազոր մարմնի հաղորդման առկայությունը։ Լիազոր մարմինը հաղորդում կարող էր ներկայացնել եւ առաջ, եւ հետո, եւ ցանկացած փուլում։ Այսինքն այս օրենքը հաղորդման այլ մոդել չի սահմանել, ուղղակի հաղորդման տվյալ դեպքում ընթացքն է այլ ձևով ապահովել։ Այսինքն մինչև օրենքը ընդունելը, եթե հաղորդում լիներ, քննարկվելու էր մի քիչ այլ ֆորմատով, հանձնաժողովի 5 անդամներով, որոշելու եք, եթե բացարկի ինչ-որ հարցեր չլիներ, որոշելու եք այդ հաղորդման ընթացքը։ Այս դեպքում ոնց որ միանձնյա է որոշվում։ Եվ ձեր որոշման մեջ, պարոն Մեսրոպյան, արձանագրել եք. գտնում ենք, որ առերևույթ եզրույթի կիրառմամբ օրենսդիրը սահմանել է վարչական վարույթի հարուցման հիմքի գնահատման ցածր շեմ, որի պայմաններում վարչական վարույթ հարուցելու համար չի պահանջվում հաղորդման մեջ նշված հնարավոր խախտումների և դրանցից բխող բացասական հետևանքների հաստատում թույլատրելի է վերաբերելի ապացույցներով։ Այսինքն, հաղորդումը պետք է դրանում նշված փաստարկների հաշվառմամբ բավարար լինի առանց լրացուցիչ գործողություններ կատարելու գալ եզրահանգման առ այն, որ առկա է հանձնաժողովի լիազորությունների շրջանակներում պարզման և գնահատման ենթակա հնարավոր հանգամանքներ։ Լրիվ ճիշտ է գրված։ Նորից, առկա են հանձնաժողովի լիազորությունների շրջանակներում պարզման և գնահատման ենթակա հնարավոր հանգամանքներ։ Այ ես որ հաղորդում եմ ներկայացնում, նայում եք, ասում եք, վայ, այս հաղորդման մեջ բաներ ա գրել, էս սրանք պետքա պարզվի։ Սա է, հենց էդ եք գրել, ուրիշ բան չեք գրել։ Նման պայմաններում գտնում եմ, որ հաղթահարված է օրենքով նախատեսված վարչական վարույթի հարուցման հիմքի գնահատման նվազագույն շեմը։ Հիմա նայեք, որոշում եք արդյունքում ընդունել կառավարության լիազոր մարմնի կողմից ներկայացված հաղորդման հիմքով բաժնետիրական ընկերության նկատմամբ հարուցել վարչական վարույթ, ինչպես էներգետիկայի մասին օրենքի, այնպես էլ հանձնաժողովի էներգետիկայի բնագավառում օրենսդրության համաձայն ընդունված իրավական ակտերի սահմանված պահանջների հնարավոր խախտման փաստեր ուսումնասիրելու նպատակով։ Անցած շաբաթվա վերջ աշխատակազմը սա մեկնաբանում էր, որ դուք, վերազանցելով ձեր լիազորությունները, որոշել եք կամերալ ստուգում անել, գնաք ամեն ինչ ստուգեք, կամերալ չէ, ներողություն, բան, համալիր ստուգում անեք։ Համալիր ստուգում անելու իրավասություն չունեք։ Չկա տենց բան։ Դուք ունեք հաշվետվողականության գործընթացներ, ունեք թեմատիկ ստուգումներ անելու, ստուգում բառն էլ եմ պայմանական օգտագործում, որովհետև Հայաստանի Հանրապետությունում ստուգումների իրականացման մասին օրենքով դուք սուբյեկտների շարքում չեք, հանձնաժողովը կարգավորողով է և գործում է մի քիչ այլ օրենքի շրջանակներում։ Երբ որ մենք փորձում ենք վերլուծել, լավ, կարող եք աբստրակտ գնանք կազմակերպությունում, տենց աբստրակտ տեսնենք լավ է աշխատում, թե վատ է աշխատում, սենց շատ աբստրակտ։ Պատասխանը ոչ է։ Կա որոշակի թեմաներ, որի շրջանակներում իրականացվում է, ստուգում կասեմ, ինչ կասեմ, հեսա գործիքակազմ ենք անդրադառնում, որը պետք է իրականացվի։ Եվ հանձնաժողովը ակնհայտ սխալ է մեկնաբանում այս նորմը։ Ասում է, դե որ դուք գրել եք, որ կարող ենք ամեն ինչ ստուգել, այդ ամեն ինչ որ ասում է ստուգեք, այդ ասում է, որ իրավական ակտերին համապատասխանությունը 9 կետի մասով։ Դե կարար էս դեպքում, եթե սա սենց լիներ, դե կարեք մի հատ էլ հարկային ստուգեիք, կարեք մի հատ էլ ստուգեիք այլ պարտավորությունների կատարում։ Իհարկե չէիք կարայի, որովհետև կրկնում եմ, միջամտությունը պետական մարմինների, այդ թվում նաև կարգավորվող ոլորտում պետք է լինի մինիմալ և բացառապես սահմանված լինի օրենքով։ Հիմա նայեք, որպեսզի սա չդառնա, որ ես իմ կարծիքն եմ ասում ի տարբերություն հանձնաժողովի, որտեվ ես չեմ ասում, ես այդպես եմ կարծում։ Վարչարարության հիմունքների վարչական վարույթի մասին օրենքը կիրառելի է բոլոր վարչական վարույթների նկատմամբ, հաշվի առնելով հատուկ վարույթների օրենսդրական առանձնահատկությունները, հա, եթե կան ինչ-որ առանձնահատկություններ։ Ուրեմն վարչական վարույթի հասկացությունը տրված է այդ օրենքի 10-րդ հոդվածում, որը ասում է՝ վարչական վարույթը վարչական մարմնի վարչական ակտ ընդունելուն ուղղված գործողություն է և բաղկացած է երեք փուլից, փոխկապակցված վարույթի հարուցման, ընթացիկ և եզրափակիչ փուլերից։ Ուրեմն վարուցման փուլը, այդ վարչական վարույթը հարուցվում է անձի դիմումի կամ վարչական մարմնի նախաձեռնության հիման վրա, այս հարուցման փուլն է։ Երբ որ մենք նայում ենք հետո իրականացվում է, ասում է դիմումի կամ վարչական մարմնի նախաձեռնությանը համապատասխան իրականացվում են վարչական գործի քննարկման հետ կապված սույն օրենքով նախատեսված գործառույթներ, որը ավարտվում է ակտի ընդունմամբ։ Երբ որ նայում ենք այդ հարուցման փուլը, 30-34-րդ հոդվածներն ենք նույն օրենքի փորձում, ուզում եմ ֆիքսեմ, որ ՀՑԿ մասին օրենքում կամ էներգետիկայի մասին օրենքում այս հարուցման ֆունդամենտալ որևէ տարբերություն չկա, այսինքն այս ընդամենը մի հատ կետ ավելացրել, որ ասում է ՏԿԵՆ-ի դիմումով հարուցում ենք, այսինքն առանձնահատկություն կա, որ դիմումով, բայց անձի դիմումով ձեր նախաձեռնությամբ ըստ էության։ Ասում է հետևյալը, որ վարչական վարույթը հարուցելու հիմքերն են անձի դիմումը, բողոքը կամ վարչական մարմնի նախաձեռնությունը։ Եվ ասում է, ուրեմն սույն օրենքի առաջին մասի Բ կետում նախատեսված դեպքում, երբ որ ձեր նախաձեռնությամբ է, վարույթը հարուցվում է այն գործողության սկսման օրվանից, որը նպատակամղված է վարչական մարմնի նախաձեռնությամբ ակտի ընդունմամբ, դուք ընդունել եք հարուցելու որոշում, եթե սա մենք դիտենք բողոքի վրա է, էական չի, էլի բողոքի վարչական մարմնում ստանալու օրվանից է հարուցվել։ Այսինքն, եթե մենք սա դիտում ենք, որ բողոքի հիման վրա է հարուցվել, ժամկետը այսօր արդեն լրացած է, որովհետև բողոք ստացվել է ձեր որոշում ընդունելու նախորդ օրը։ Բայց ես այդպես չեմ գնահատում, ուզում եմ ասեմ, ես գնահատենք, որ սա ձեր նախաձեռնությամբ, այդ տեղեկատվությունը հաշվի առնելով եք ընդունել։ Սույն հոդված, ուրեմն ինչ է ասում, ասում է վարչական մարմնի նախաձեռնությամբ վարչական վարույթ հարուցելու հիմքերն են վարչական ակտ ընդունելու վերաբերյալ օրենքի պահանջը։ Այ երբ որ ասում է ՏԿԵՆ-ը ձեզ դիմեց, դուք պետք է համապատասխան ակտ ընդունեք, ընդունեցիք։ Ինչ է այստեղ ստացվում։ Նշված հոդվածների համակարգային վերլուծությունից բխում է, որ հաղորդման կամ բողոքի հիման վրա վարույթ հարուցելու պայմաններում վարչական մարմինը նշված վարույթի ընթացքում ուսումնասիրում է վարույթի հարուցման համար հիմք հանդիսացած հանգամանքները և դրանց հնարավոր ազդեցությունը, ընդ որում վարույթի ընթացքում այլ ենթադրյալ խախտման հայտնաբերելու դեպքում, եթե հանկարծ վարույթ էիք իրականացնում, խախտում տեսաք, դա ոչ թե պետք է մտնի այս վարույթի մեջ, այլ եթե ի սկզբանե ստուգման առարկա չի, այլ վարչական մարմնի, ներողություն, հայտնաբերելու դեպքում վարչական մարմինը նոր վարույթ պետք է հարուցի։ Եվ այստեղ մի հատ ֆունդամենտալ տարբերություն կա, պարոն Մեսրոպյան։ Այդ ժամանակ էլ դուք չէիք կարա հարուցեք։ Այ եթե խախտում ենք, տեսնում ուրիշ, այ հետ ենք գալիս 5 հոգով քննարկում ենք, արդյոք այդ ձեռք բերված ապացույցներով կարող է նոր վարույթ հարուցվի, թե ոչ։ Եվ հետևաբար ֆունդամենտալ տարբերություն կա 9-րդ կետով հարուցված վարույթի և ցանկացած այլ հիմքերով քննվող գործերի շրջանակներում։ Հիմա նայեք ինչ է ստացվում։ Արդյունքում ստացվում է, որ մենք վերջնական վարչական ակտի նախագիծ է դրված սեղանին քննարկելու, որից 9, 6 կետից, նու 6-ը մի քանի կետ ունի, ընդունենք 6 կետից առնվազն 3-ը կամ 4-ը, կախված ոնց կմեկնաբանենք, տարիների տարբերություն կա, դրանցով հարուցված վարույթ գոյություն չունի։ Այսինքն, հարգելի հանձնաժողով, դուք պետք է քվեարկեք մի նախագծի վերաբերյալ, որով հարուցված վարույթ գոյություն չունի։ Եվ ինչի է այս պրոցեսը մի քիչ տարօրինակ, որովհետև նախկինում դուք իրականացրել եք էներգետիկայի մասին օրենքով և ՀՍԿՀ մասին օրենքով սահմանված ընթացակարգեր։ Եվ հիմա դրան կանդրադառնամ ապացույցների ձեռբերման գործընթացի լույսի ներքո։ Համապատասխանաբար, ի սկզբանե չի կարող կողմ քվեարկել մի նախագծի, որով հարուցված վարույթ չկա, և համապատասխանաբար, եթե նույնիսկ հանձնաժողովը գտնում է, որ ինչ-որ խախտումներ հայտնաբերվել են, ինչի հետ ես համաձայն չեմ, համապատասխան վարույթը պետք է առանձին հարուցվի, քննարկվի։ Չեմ հիմա, չեմ մանրամասն չեմ քննարկի ժամանակի սղության պատճառով, որ երկարաձգում եղել է ոչ իրավաչափ, որովհետև երկարաձգման հիմքում դրվել է ոչ թե ինչ-որ փորձաքննություն կամ ինչ-որ հանգամանք, ասում են ապացույցներ պետք է ձեռք բերենք։ Այդ փուլում եթե ապացույցներ չկար, պետք է ավարտվել, որովհետև կրկնում եմ, սա հատուկ վարույթ էր։ Սա ենթադրում է, որ առաջին օրվանից ապացույցները արդեն պետք է լինեն։ Սա ապացուցվում է նաև այն հանգամանքով, որ Տկենը ոչ մի ապացույց չի ներկայացրել։ Սա ապացուցվում է նրանով, որ հանձնաժողովը ասում է, մենք դրա մասին իմացել ենք փետրվար ամսին, այս սրա մասին իմացել ենք ավելի շուտ։ Սրա հիմքում դրված է նաև հանձնաժողովին ուղղված մեղադրանք նախկինում կատարած աշխատանքի որակի հետ կապված, որովհետև ըստ էության ասում է, ձեզ խաբել են, դուք չեք հասկացել։ Ու դուք ավելի վատ եք հասկացել, քան կհասկանար Տկենը, որ ձեզ խաբել են, դուք էլ այդ տեղեկատվությունը վերցրել, ընդունել եք։ Ինչի եմ սա ասում, որովհետև տեղեկատվությունից բացի գործիքակազմ կա ապացույցներ ձեռք բերելու հետ կապված։ Հիմա նայեք, երկրորդ կետին անդրադառնամ, այդ ձեռք բերված ապացույցների մեծամասնությունը ոչ իրավաչափ են և վարչական ակտի հիմքում չեն կարող դնել։ Փորձեմ դրան կարճ, շատ կարճ էլի անդրադարձ կատարեմ, 15 րոպե ոնց որ ժամանակից մնաց, վերջում եթե քիչ մնա, կխնդրեմ կարճ կավելացնեք կամ չեք ավելացնի։ Վարչական մարմինը, ուրեմն վարչարարության հիմունքների վարչական վարույթի մասին օրենքը ասում է, ինչ ապացույցներ պետք է քննարկվի։ Վարչական մարմինը վարչական վարույթում որպես ապացույց գնահատում է գործում առկա բացատրությունները, ցուցմունքները, փորձագիտական եզրակացությունները, փաստաթղթերը, նյութերը, իրերը, ինչպես նաև այն հանգամանքները, որոնք իր հայեցողությամբ այդ մարմինը պիտանի և անհրաժեշտ է համարում գործի փաստական հանգամանքների բացահայտման և գնահատման համար։ Շատ լայն մեկնաբանություն է տված վարչական մարմնի համար։ Բայց Վճռաբեկ դատարանը 23 թվականի փետրվարի 23-ին ՎԴ կոտորակ 11840, կոտորակ 05, կոտորակ 18 գործով անցել է ապացույցների թույլատրելիությանը և ասել է միևնույն ժամանակ, մեծ հոդվածն է բերում, մեկնաբանում է երկար, ասում է, 42-րդ հոդվածի առաջին մասում օրենսդիրը սահմանել է այն ապացույցների շրջանակը, որոնց միջոցով անձը և վարչական մարմինը կարող են կատարել ապացուցման իրենց պարտականությունը, ընդ որում վարչական վարույթի ընթացքում հետազոտվել և գնահատվել կարող են միայն օրենքով սահմանված կարգով ձեռք բերված և օրենքին համապատասխան ապացույցները։ Սա ի՞նչ է նշանակում, երբ որ մենք սա համադրում ենք սահմանադրության հետ, որտեղ ասում է, որ պետական մարմինները կարող են անել բացառապես այն, ինչ օրենքով ուղղակիորեն լիազորված են իրականացնել, ի տարբերություն մասնավոր անձանց, ովքեր իրավունք ունեն անեն այն, ինչը արգելված չի, ցանկացած ապացույցի օրինականություն գնահատելիս պետք է գնահատենք, դուք վերազանցել եք ձեր լիազորությունները այդ ապացույցը ձեռք բերելուց, թե ոչ։ Այդ ապացույցները ձեր մոտ հայտնվել են ձեր լիազորությունների իրականացման շրջանակներում, թե ոչ։ Փորձենք տեսնենք, ինչ ապացույցների ձեռքբերման գործիքների մասին է խոսում ՀЦԿՀ օրենքը։ ՀЦԿՀ օրենքը ասում է երկու գործիք. մոնիտորինգ տեղեկատվության հարցում։ Մոնիտորինգ տեղեկատվության հարցում։ Կատարվել է երկու մոնիտորինգ ընթացակարգի խախտմամբ կանդրադառնամ, տեղեկատվության հարցում չեմ տեսնում նյութերի մեջ։ Առնվազն տենց ամբողջական չեմ տեսնում, կարող է ինչ-որ կցկտուր հարցումներ լինի, ծավալը մեծ էր, նայել եմ հերթով։ Ինչ եմ տեսնում դրա փոխարեն։ Դրա փոխարեն տեսնում եմ Ռոմանոս Պետրոսյանի նամակ, ի լրումն մի հատ էլ նամակ, ի լրումն մի հատ էլ նամակ, ի լրումն մի հատ էլ նամակ, որում ոչ թույլատրելի ապացույցներ են ներկայացված երեք պատճառով։ Ռոմանոս Պետրոսյանը, իրականացնելով գործադիր մարմնի լիազորությունները, խախտում է ֆիդուսիար պարտավորությունը, փոխանակ այդ խնդիրները լուծի և իրականացնի իր գործառույթը, համակարգը հեսա-հեսա փլվելուց փրկի, ապացույց է հավաքում։ Մարդիկ են հարցաքննում, նորից եմ կրկնում, համակարգը հեսա-հեսա փլվում է։ Այդ տենց է սկսվել վարույթը։ Երբ որ դա տենց է սկսվել վարույթը, էլ ինչ ապացույց, էլ ինչ բան, գնանք փրկենք, հետո համապատասխան մարմինները կգտնեն այդ ապացույցները։ Չէ, ապացույց, հետևից ապացույց, հետևից ապացույց, հետևից ապացույց։ Ապացույցը չակերտավոր, հեսա կանդրադառնամ ինչի։ Ուրեմն երկրորդ գործիքը հարցումներն էր, ոնց որ ասացի։ Ընդ որում հարցում կարող է արվի ինչպես կարգավորվող մարմին, այնպես էլ պետական մարմիններ։ Ինչպես կարգավորվող մարմին, այնպես էլ պետական մարմիններ։ Ուրեմն ու սահմանված է տեղեկատվություն տրամադրելու պարտականությունը, ընդ որում բոլորը բոլորին, ՀЦԿՀ-ն պետական մարմիններին, պետական մարմինները ՀЦԿՀ-ին, կարգավորվող մարմինը ՀЦԿՀ-ին, այնքանով որքանով այդտեղ շատ կարևոր երկու հանգամանք, առևտրային բանկային ծառայողական կամ օրենքով պահպանվող այլ գաղտնիքի, եթե դա չի հանդիսանում, իսկ եթե տրամադրվում է, չպետք է հրապարակվի։ Նախատեսվել է, հրապարակվել է փաստաթուղթ, որտեղ բանկային տվյալներ կան, տրամադրվել է տեղեկատվություն, որտեղ մարդկանց անուն ազգանուններն է ամբողջությամբ ֆիքսված։ Եվ դրանք հրապարակված են վարչական վարույթի նյութերում են, մի մասը նախագծի մեջ անվանական հրապարակված է։ Համապատասխանաբար այս ապացույցները, եթե ընդունենք ապացույց են, հիմա կանդրադառնամ ինչի չեն նաև դրանք ապացույց, ձեր մոտ են հասել ոչ իրավաչափ եղանակով։ Հիմա, քանի որ էլ վարչական վարույթում է, վարչական վարույթի նյութերից մեկը սա է, որտեղ, եթե մենք տեսնենք, հաշվարկի ակտերն են, ինչ որ նկարներ են, հաշվարկի ակտեր են, նկարներ են, ոչ մեկ ստորագրված չի։ Ոչ միայն ոչ մեկ ստորագրված չի, անհատականացվող տեղեկատվություն չկա, անձնագրային տվյալներ չկա, այսինքն այս ակտով ես գնամ դատարան, ես պարտվելու եմ գործը։ Այ գնամ այս ակտով, ասեմ դուք միջամտել եք, ելնում ենք այն կանխավարկածից, որ միջամտողը հեծն է։ Կարող է հեծ չէ, քաղաքացին է, որ սրանով գնամ դատարան, ասեմ դուք միջամտել եք այս ակտին, պարտվելու եմ։ Ոչ թե ձևական եմ ասում, նմանատիպ հանգամանք այլ կարգավորողով ունեմ իմ պրակտիկայում։ Պատշաճ ստորագրված չի, պատշաճ արձանագրված չի, չունեմ։ Սա ոչ միայն բանը չի ստորագրել քաղաքացին, բանն էլ չի ստորագրել, հեծի աշխատակիցն էլ չի ստորագրել։ Ունեմ նկարներ, նկարները ով ա վերցրել, ինչ հանգամանքներով չկա։ Այ վարչարարության հիմունքների վարչական վարույթի մասին օրենքը տալիս է եւ վարչական դատավարության օրենսգիրքը հետագայում ասում է լուսանկար որ տալիս եք, պետք է ասեք որտեղ ա նկարվել, ինչ հանգամանքներում ա նկարվել, ով ա նկարել։ Ուզում եմ ուշադրություն հրավիրեմ, այս գործընթացի արդյունքում ստացված ապացույցները ոչ իրավաչափ են։ Շարունակությունը։ Վարչարարության հիմունքների վարչական վարույթի մասին օրենքը հնարավորություն է տալիս պարզել վկաների հարցաքննության ընթացակարգը։ Ու դա պարտադիր չէր բացառապես գար այստեղ հարցաքննվեր վկան, այդ դա ամենապատշաճ ընթացակարգը կլներ եւ դա պետք էր արձանագրել վարույթի շրջանակներում։ Հիմա ինչ է ասում դրա վերաբերյալ։ Վարչական մարմինը վարույթի մասնակիցների միջնորդությամբ կամ իր նախաձեռնությամբ որպես վկա հրավիրում է եւ լսում է այն անձանց ցուցմունքները, որոնց կարող են հայտնի լինել տվյալ գործի վերաբերյալ տեղեկություններ, իր ցանկությամբ վկան կարող է ցուցմունք տալ գրավոր, առանց վարչական մարմին ներկայանալու, գրավոր ցուցմունքի յուրաքանչյուր էջի վրա վկան ստորագրում է, որը հաստատվում է վարչական մարմնի կնիքով եւ ստորագրման տարվա, ամսվա եւ ամսաթվի նշմամբ։ Վկային հարցեր տալու անհրաժեշտություն առաջանալու դեպքում նա վարչական մարմին կողմից հրավիրվում է այդ մարմին։ Երբ որ ես ասում էի, որ վկաներին պետք է լսել, ձևական չէի ասում, դա ժամանակ ձգելու խնդիր չկար։ Հիմա ինչ ունենք։ Հայտնեք, թե ով եւ որ պաշտոնական եւ որ պաշտոնյան է ձեզ հանձնարարել կամ պարտադրել ապահովել 5.2% կորուստ։ Հարցը սխալ է, հարցը ուղղորդող է եւ աբսուրդային է, որովհետեւ ոչ մեկը չի գալիս են վատ տարբերակից, ոչ մեկը չի ասել հանկարծ որ զրո լինի կգանես տենց անես որ դու 5.2%-ը գա։ Այսինքն էսա ենթադրում է, որ այդ մեկը մեկին հանձնարարել է, որ գնաց իդեալական տեղամասը, ընդհանրապես կորուստ չկա, պարտադիր պետք է այնտեղ մի հատ տենց կաբելի վրա ինչ որ պրոբլեմ սարքեք, որ 5.2% կորուստը գա։ Երկրորդը, որևէ ձև պարզ չի դառնում, երբ որ ընկերությունը կառավարչական գործառույթ իրականացնելուց տեղամասերում որոշակի պարամետրեր է իջեցնում, որ սա մեր KPI-ներն են, հա, ձգտելու անհրաժեշտ տվյալներն են։ Ոնց պետք, ուրիշ ոնց կարա հեծը գա ինչ որ ցուցանիշի, եթե ցուցանիշները չի բաշխում տարածքներով եւ ցուցանիշները քննարկման առարկա չեն դառնում։ Բայց դա չի կարող մեկնաբանվել, իսկ դե փորձը արվում մեկնաբանել, այն որ ինչ որ մեկը հանձնարարել է, կգնաք հավելագրում կանեք։ Ինչ որ մեկը հանձնարարել է, կգնաք թերգրանցում կանեք։ Ինչ որ մեկը հանձնարարել է, կգնաք գողանաք։ Ինչ որ մեկը հանձնարարել է, կգնաք հանցագործություն կկատարեք։ Ընդ որում, ով է այդ ինչ որ մեկը որևէ ձև պարզված չի, չգիտեմ ով է տարբերակով է։ Մեկը չի, սա ես մի հատը կարդացի, բայց որը որ բացենք նույն բանի վերաբերյալ է։ Եվ կրկնեմ, հանձնաժողովի աշխատակազմը էլի այն օրը ասում է, որ դե դա մենք դիտարկում ենք գրավոր ապացույց։ Չենք կարա վկային հարցաքննենք, ասեն գրավոր ապացույց է։ Դե չենք կարա։ Չկա տենց ընթացակարգ։ Վկայի հարցաքննությունը, վկայի հարցաքննությունը։ Ինչի եմ ասում չկա տենց ընթացակարգ, որովհետև չնայած վարչարարության հիմունքների վարչական վարույթի մասին օրենքը գրավոր ապացույցի սահմանումը չունի, գրավոր ապացույցը սահմանված է դատավարական բոլոր օրենսգրքերում, նու առնվազն քաղաքացիական, վարչական։ Համարյա նույնական ձևակերպում է։ Գրավոր ապացույցներ են գործի լուծման համար նշանակություն ունեցող փաստերի մասին տեղեկություններ պարունակող իրավական ակտերը, տեղեկանքները, գործարար եւ մասնավոր թղթակցությունը եւ այլ գրավոր նյութերը։ Նույնը կարանք նայենք քաղաքացիականում, մի երկու բառ կարող ասենք փոխված է։ Սա գրավոր ապացույց չի։ Եվ երբեք քրեական գործում, երբ որ վկային հարցաքննած են լինում, այդ կարդում են, դա գրավոր ապացույց չի դիտվում, միևնույնն է, սա դիտվում է վկայի հարցաքննության ապացույց, որը ուղղակի հետազոտվում է թղթի կարդալու ձևով։ Եվ հետևաբար հակընդդեմ հարցման իրավունքը չիրականացված սեփականազրկումը ինքնին նույնպես կդիտվի որպես միջազգային իրավունքի խախտում, սահմանադրությամբ երաշխավորված իրավունքների խախտում։ Ժամանակի սղության պատճառով ես շատ հակիրճ կանդրադառնամ երեք կարճ պարամետրի, ամեն մեկի վրա ընդամենը 3 րոպե ժամանակ ծախսելով, 2-3 րոպե ժամանակ ծախսելով։ Ինչ վերաբերվում է առաջին կետին, համակարգի չաշխատելուն։ Սա նույնպես ապացույցների անթույլատրելիության խնդիր է։ Գոյություն ունի ձևավորված միանշանակ պրակտիկա վարչական մարմիններում եւ դատական մարմիններում, որ հատուկ գիտելիք պահանջող տեղեկատվությունը կարող է ապացուցվի բացառապես փորձաքննության կամ մասնագետի միջոցով։ Պնդումներ են եղել, որ մի կոճակով Ռուսաստանի ջնջել են, ասում ենք ինչի հիման վրա փետրվարի 2-ին գրություն ա եղել, որը ուսումնասիրում եմ, տարբեր լեզուներով է, հայերեն չի, բայց օքեյ, ռուսերեն հասկանում եմ, կարդում եմ, նամակագրություն է, որտեղ ենթադրություններ ա, որտեղ չկա որ չեն կարողանում վերականգնենք, որովհետև երբ որ ժամանակագրություն եմ դասավորում, տարբեր ժամանակագրություն ա գալիս, ստանում եմ տեղեկանք, տեղեկանք ստորագրված չի։ Երբ որ ասում եմ տեղեկանք ստորագրված չի, նկատի ունեմ այս մակագրում է, որ վերևում պետք է մակագրվի։ Հանձնաժողովը տվել է ստորաբաժանման ղեկավարին, որին պետք է մակագրվել եւ ընթացք տրվել, մակագրված չի։ Ինչի՞ չի մակագրված, հանգամանքը պարզված չի։ Փորձագիտական եզրակացություն կամ փորձագիտություն կամ հարցումներ են մարմիններից, ովքեր դա իրականացրել են, առկա չի։ Գործում առկա չի մի հատ նյութ, որը ցույց կտա, որ տեղեկատվությունը չկա։ Ասում ենք, որ չկա, ասում է, դե մենք կարացել ենք, մտնենք, նայենք կամ չենք կարողացել։ Երբ ա ջնջվել, ինչ հանգամանքներում ա ջնջվել, ոնց ա ջնջվել, միակ էս ապացույցն է։ Իսկ ինչ, եթե ժամանակավոր կառավարիչը մի կոճակով ջնջել է, հետո ասել է, բա ինչ անեմ, եկա վարի տվեցի հենց։ Կորանք, շեֆ, всё пропало։ Ինչ անեմ, բերեք մի թուղթ գրենք, ուղարկենք, ասենք, այդ փետրվարի 2-ին է ջնջվել։ Ես չեմ ասում տենց ա, թե տենց չի, բայց հարգելի վարչական մարմին, եթե դուք կանխորոշված որոշում չունեք, ինչի՞ եք այդ սցենարը դիտարկում։ Այսինքն, ինչի ենք դիտարկում, որ երբ որ բացում եմ տեղեկանքները պարոն Պետրոսյանի ներկայացված, ասում եմ, ինչ, երբ որ ես սկսեցի այստեղ կառավարել, ցուցանիշները վատացան։ Ինչի՞ չենք դիտարկում, որ վատ եմ կառավարել, վատացել է, այլ դիտարկում ենք, որ առաջ գողանում են, հիմա որ չեն գողանում, դրա համար է վատացել։ Ես իմիջիայլոց չեմ ասում, որ մեկն է ճիշտ կամ մյուսն է ճիշտ, այս հանգամանքները պարզված չեն։ Եվ այս հանգամանքների պարզված չլինելը ընդ որում իմ համար էլ է որոշակի պրոբլեմատիկ, որովհետև ես այս նյութերով եմ գնահատում։ Եվս մեկ կետ, ինչ վերաբերում է բանկային երաշխիքներին։ Ես ուղղակի ֆիզիկապես չեմ հասցնի բոլոր կետերով անցնեմ, փորձեմ բանկային երաշխիքներին եւ միջազգային արբիտրաժին կարճ անդրադարձ կատարեմ ու ավարտեմ։ Երկար քննարկեցինք, ընկերությունը կարա տա բանկային երաշխիք, չի կարա տա, խի ա տվել, ոնց ա տվել, պետք ա տար, չպետք ա տար։ Տիկին Շահինյանը հարցադրումներ արեց, լավ ա թե վատ ա, որ կարանա հեծը։ Ես ասում եմ, չգիտեմ լավ ա թե վատ ա, ես ունեմ մի չափանիշ, իրավաչափ ա, ոչ իրավաչափ ա։ Ապացույցների քննարկման ժամանակ մոտավորապես տենց ինչ-որ փաստաթղթեր ա, որտեղ բանկային երաշխիքների ինչ-որ տվյալներ կան, որոնց կարգավիճակը մինչև վերջ պարզ չի։ Վարչական մարմինը ունի հնարավորություն տարբեր կազմակերպություններից ստանալ այդ տեղեկատվությունը։ Գործում առկա է մենակ Ամերիա բանկի գրությունը, որ քանի որ կորպորատիվ փաստաթղթերը չեն եղել տրամադրված, այդ երաշխիքները ինքը չի հանում, որ ստորագրվել է, բայց որին պետք է հաջորդեր կորպորատիվ համաձայնություն, որը առկա չի, համապատասխանաբար ինքը չի դիտարկել։ Ամյո բանկով ինչ որ տեղեկատվություն ա, որի ամբողջականությունը ինձ համար պարզ չի ինչ ա։ Ես քննարկում եմ փաստականը, հետ իրավականին կանդրադառնամ։ Երբ որ ես դիտարկում եմ մնացած երաշխիքների մասով այսպես, դե նամակագրություն եմ տեսնում, որտեղ ասում ա, տվեք ինչ որ աղյուսակը խնդրում եմ լրացրեք, աղյուսակը վերադարձվում է, աղյուսակը խնդրում եմ լրացրեք, աղյուսակը վերադարձվում է, ինչ որ հարցադրումներ ա տրվում վարկերի մասին։ Կա մի որոշ քանակի երաշխիքի պայմանագրեր, որոնց կարգավիճակը եղել ա, չի եղել, ինչ կարգավիճակ ունի, ինձ պարզ չի։ Բայց մի հատ պարզ բան գիտեմ, երբ որ գրում ենք, որ սա գաղտնի պրոցես ա, երաշխավորությունը, բանկային երաշխիք սխալ օգտագործեցի, բանկերում տրված երաշխավորություն։ Երաշխավորությունը գաղտնի չի կարող լինի։ Ինչի՞ չի կարող լինի, բացատրեմ։ Որովհետև այդ երաշխավորության թուղթը, եթե ես բանկին չտամ, ոչ մի բան չի ունենալու, էլի, այսինքն ինքը չի հետևանք չի առաջացնելու ընդհանրապես, այսինքն որպես ինքը հետևանք առաջացնի, առնվազն պիտի գնամ բանկ, ասեմ, այս մարդկանց պարտավորության համար ես պատասխանատու եմ, էս էլ ձեզ երաշխավորություն։ Եթե ես դա չտվեցի, ես ինչքան ուզում եմ թուղթ ստորագրեմ իմ մոտ, այդ նույնն է, ոնց որ ես նվիրատվության պայմանագրեր ստորագրեմ իմ տանը դնեմ իմ սեյֆում, ինչ որ տարբեր փաստաթղթեր ստորագրեմ, եթե դա ես ինչ որ միտեղ չտվեցի, դա հետևանք չի կարող առաջացնի։ Հիմա մենք ինչ ունենք։ Ես հիմա վերջնական չեմ կարողանում պարզեմ ներկայացված ապացույցները, իմ մոտ մի ժամն է, ես մի 5-6 րոպե եմ խնդրում ավել, ես ապացույցների ծավալը չեմ տեսնում, բայց հիմա շարունակությունը։ Որոշակի քննարկման ժամանակ անդրադարձ եղավ։ Պետք է արդյոք երաշխավորությունը սահմանափակել։ Կարող է, պետք է, կարող է չէ, ես չեմ քաղաքականություն մշակողը, բայց նույն ձևի պետք է արդյոք փոխառություններ վերցնելու ծավալը սահմանափակել կամ թե չէ։ Պետք է արդյոք կարգավորումներ ունենանք, օրինակ, սնանկության մասին օրենքում շատ հատուկ սպეციფიկ կարգավորումներ, թե չէ։ Պետք է արդյոք ունենանք կարգավորումներ վնասի հատուցման ինստիտուտի օբյեկտիվ կամ ոչ օբյեկտիվ իմաստում, կարող է, պետք է, կարող է չէ, սա կախված է կարգավորման մոտեցումից։ Ունենք արդյոք կարգավորում, որը արգելում է երաշխավորություն, ոչ։ Որովհետև ունենք ընդամենը ձևակերպում, որ պետք է համաձայնեցվի, ներողություն, այս ուղղակի ունենք ընդամենը կարգավորում, որ պետք է համաձայնեցվի լիցենզավորված գործունեության իրականացման համար անհրաժեշտ հիմնական գույքի և դրա նկատմամբ իրավունքի օտարման, այլ կերպ փոխանցման կամ գրավադրման համար լիցենզավորված անձը պարտավոր է նախապես ստանալ հանձնաժողովի համաձայնությունը։ Ու ճիշտ է, որովհետև գրավադրումն էլ չի փոխանցում։ Առանձին գրել է դրանք ու գրավադրում։ Ինչի՞ է սրան գրել, որովհետև քաղաքացիական իրավունքում մի հատ պարզ ճշմարտություն կա, իրավունքները կամ գույքային են, կամ պարտավորական են։ Գույքայինը կպած է կոնկրետ գույքին, անվանական, այ շիշն է, գրավ եմ դրել, էս շիշը կամ ապահոված իրավունքը էս շիշն է, էս շիշն է ապահովում պարտավորությունը։ Իմ դրամական միջոցները կապ չունեն, իմ բիզնեսը կապ չունի, իմ գործունեությունը կապ չունի, այս շիշը ինքը որպես իր ապահովում է պարտավորությունը։ Երաշխավորության պայմանագիրը պարտավորաիրավական է։ Այ երաշխավորության պայմանագիրը ապահովելու համար կարամ գրավ դնեմ ինչ-որ բան։ Այ այդ ժամանակ պիտի գամ համաձայնեցնեմ։ Եվ էլ եմ ասում, օրենքը լավն է թե վատն է, կապ չունի, կարևորը ինչ է գրված։ Ես ցիտեցի։ Հիմա երբ որ մենք փորձում ենք օրենսդրությունում հասկանալ այդ փոխանցումը ինչ է վերջի վերջո, ես բանկային փոխանցումը գիտեմ, փորձում ենք հասկանանք այդ փոխանցումը ինչ է, օրինակ, արժեթղթի փոխանցման փոխանցվում է դրանով հավաստող բոլոր իրավունքները։ Եթե ստացվեց, որ երաշխավորությունը դա փոխանցում է, ուրեմն նշանակում է ես երաշխավորություն տալով այդ գույքի նկատմամբ բոլոր իրավունքները փոխանցել եմ։ Այստեղ շատ կարևոր մի հատ հանգամանք էլ կա։ Օրենքը չի ասում փոխանցման կամ փոխանցման ռիսկի, փոխանցման կամ փոխանցման հնարավորության։ Ասում է այլ եղանակով փոխանցման դեպքում պիտի ստանաք համաձայնություն։ Ավելին, հանձնաժողովը հետո տեղ որոշակի կետերը ավելացրել, ասել է, օրինակ, ժառանգության դեպքում կարաս չստանաս, օրինակ, համապարփակ իրավահաջորդության դեպքում կարաս չստանաս, այսինքն ԴՀԿ-ով բռնագանձման դեպքում կարաս չստանաս, պետք է ինձ համար մինչև վերջ պարզ չի, ոնց որ հանձնաժողովը խի է դուրս եկել կամ դուրս չի եկել, բայց ամեն դեպքում ես ասում եմ այն ինչ որ գրված է հանձնաժողովի կարգում։ Եվ այդտեղ ավելացրել նաև բացառություն, որ երաշխավորության դեպքում էլ կարաս չստանաս, վաճառքի դեպքում։ Ստեղից այս հոդվածից անել եզրահանգում, որ այսա պետք է մեկնաբանեն, որ այն վերևում գրվածը ենթադրում էր, որ երաշխավորությունը պիտի ստանաս, չի դիմանում իրավական ոչ մի քննադատության, որովհետև այդ շարքի մեջ բացի գրավից մնացած ոչ մեկով նախապես չենք ստանում։ Բացի գրավից ոչ մեկով նախապես չենք ստանում։ Եվ սա է ֆունդամենտալ խնդիրը։ Հիմա վերջին երկու կարճ կետերին, մեկը ուրեմն վերաբերվում է 6-րդ կետին։ 6-րդ կետը բացում ենք, ասում արդյունավետ չի։ Բացում ենք, 9 հատ կետ է դրված արդյունավետ չի։ Հարգելի հանձնաժողով, չեմ ուզում անդրադառնամ 9 կետից որևէ մեկին։ Արդյունավետությունը որևէ կառավարման համակարգում չի կարող ենթադրվել բոլոր հնարավոր որոշումների ամենաարդյունավետ ընդունում։ Չկա տենց բան։ Չի կարող լինի, էլի, որ ես իմ ամեն մի գործողությունը պետք է սուպեր արդյունավետ լինի։ Մենք հետ կգանք կրիայի Աքիլեսի խնդրին։ Աքիլեսը երբեք կրիային չի անցնի։ Մենք պետք է դիտարկենք ընկերությունը կառավարվել է արդյունավետ թե ոչ, արդյունավետ փոխ կտաս։ Հիմա բան են անում, զարմանում են, ասում են ոնց կարա լինի ընկերության ռեյտինգը ավելի բարձր, քան պետության։ Ես էլ եմ զարմանում, ոնց կարա պետությանը ավելի ցածր լինի, քան ընկերության։ Նշանակում է ավելի վատ է պետությունը կառավարվում։ Նշանակում է պետության ռիսկերը կառավարելի չեն։ Ընկերությանը ավելի քիչ է։ Տեսնում ենք մենք բարձր ռեյտինգ, մենք տեսնում ենք ուրեմն մեկ վայրկյան, ես ուղղակի մի քանի պարամետր կասեմ ընդամենը։ ISO-ի ստանդարտ, մենք տեսնում ենք doing business-ով պարամետրերի բարելավում պետության ու համակարգի մեջով։ Ես տեսնում եմ CFI-ի համապատասխան սերտիֆիկատ, ես տեսնում եմ այդ IMEA Finance-ի կողմից լավագույն ճանաչված, տեսնում եմ պարտատոմսերի թողարկում նույն պարամետրերով ինչ որ պետական պարտատոմսերն են։ Այսինքն տեսնում եմ ընկերության արդյունավետ կառավարում։ Հիմա գանք ասենք, այս փոխը փոխանցել ես այստեղ, այս փողի տոկոսը չես ստացել, որովհետև գործընկերներս ներկայացրեցին, որ վարկի տոկոսը ավելի էժան ա եղել։ Եվ ակնհայտորեն բիզնեսը չի կարող ավելի վատ կառավարվել, եթե խոսում ենք տենց միլիարդանոց բիզնեսմենի բիզնեսի մասին, զուտ մենակ որովհետև մի պարամետրով համոզված լինելով, որ փողի տեղը լավ գիտի, պատկերացնում է։ Եվ վերջին կետը, ամփոփում եմ, վերջին կետը ձեզ եմ ներկայացնում Միջազգային Ստոկհոլմի առևտրային պալատի արբիտրաժային ինստիտուտի արբիտրաժային կանոնների համապատասխան արտակարգ արբիտրաժի գործով արտակարգ արբիտրի ժամանակավոր միջոցների մասին արտակարգ որոշման վերաբերյալ վճիռը ամբողջ ծավալով, ուրեմն ապոստիլով և նոտարական թարգմանությամբ, համաձայն որի, ես այստեղ ուղղակի հետո հղում կանեմ մի հատ կետի վրա, որոշում է, պահանջում է պատասխանողից, այն է Հայաստանի Հանրապետությունից, որի անունից այս պահին դուք եք հանդես գալիս, մասնավորապես, դեռ նպահ մնալ ազգայնացման օրենքների կիրառումից, մասնավորապես հեծի լիցենզիայի չեղարկում։ Մասնավորապես հեծի լիցենզիայի չեղարկում։ Ուզում եմ ուշադրություն հրավիրեմ, հարգելի հանձնաժողով, դուք դիմել էիք կառավարության համապատասխան ստորաբաժանում, հարցրել էիք, պետք է կասեցնեմ, թե չէ վարույթը։ Պատասխանել են, որ կասեցման մասին բան չկա։ Եվ ճիշտ են պատասխանել, չի գրել, որ վարույթը կասեցրու։ Այ գրել է, որ ժամանակավոր կառավարչին երբ չնշանակեք, իսկ եթե նշանակել եք, թույլ չտաք հանդես գալ որպես գործադիր մարմին, ուղիղ է գրված։ Բայց ու ասել են, որ կասեցնենք, դե չի հակասի, բայց ավելի լայն կլինի։ Ես հիմա ձեզ տալիս եմ որոշումը ամբողջությամբ, շատ կարևոր մի հատ հանգամանք։ Որոշումը պարտադիր է Հայաստանի Հանրապետության համար, այն ինչ որ գրված է համապատասխան գրությամբ ձեզ ուղղված, դուք տեղեկացված եք, որ այս որոշումը պարտադիր է կառավարության կողմից, վաղը քննարկման ժամանակ ձեր չտեղեկացվածության մասին որևէ պնդումը չի կարող հաստատվել, եւ այս սրանով ձեզ արգելված է լիցենզիայի զրկել։ Նորից եմ ասում, սրանով ձեզ չէր պարտավորեցնում կասեցնել։ Սրանով ձեզ պարտավորեցնում է լիցենզիայից չզրկել։ Սա փոխանցեմ ձեզ ամբողջական, հաշվի առնելով նշվածը, խնդրում եմ վարույթը կարճել։ Ամփոփեք, պարոն։ Հա, ավարտում եմ։ Խնդրում եմ վարույթը կարճել, վարույթում իրավախախտում չհայտնաբերելու հիմքով, կամ եթե որևէ հանգամանքի հետ կապված հանձնաժողովը կգտնի կա իրավախախտում, կիրառել, դա հետո կբողոքարկվի թե չէ, կդիտարկենք որոշումից, կիրառել լիցենզիայի զրկման հետ չկապված խափանման, պատասխանատվության միջոց, ըստ անհրաժեշտության, համակցելով, մի բան, որը դուք պետք է նախկինում ավելի հաճախ կիրառեիք, որը ավելի արդյունավետ է, համակցելով պարտադիր կատարման ենթակա որոշակի հանձնարարությունների տրամադրման։ Օրինակ, չգիտեմ, այս համակարգը կիբեռանվտանգության տեստավորում անցկացրեք, այս բերեք միջազգային մի հատ փորձագիտական կազմակերպություն ՏՏ ոլորտի, ով ձեզ համար կմշակի հեսա եւ կտա կիբեռանվտանգության սերտիֆիկատ, ներդրեք ընթացակարգեր թերությունների մասին հանձնաժողովին նախապես եւ ժամկետում հայտարարելու մասով, ոնց ինչ որ կգտնեք, հա, ես չգիտեմ, այսինքն քննարկումների ժամանակ ես ինքս հեցի ընթացիկ գործունեությունը որպես փաստաբան չեմ սպասարկել, ես բարձրացնում եմ այն հարցերը, որոնք հարցադրումների ժամանակ բարձրացվեցին հանձնաժողովի կողմից։ Դա հնարավորություն կտա Հայաստանի Հանրապետությանը խուսափել բազմամիլիոնանոց, բազմահարյուր միլիոնանոց պատասխանատվության միջոցների տակ ընկնել, դա հնարավորություն կտա ապահովել օրինականության նվազագույն ընդունելի մակարդակը, օրինականության, սահմանադրականության, միջազգային իրավունքների պաշտպանության սույն վարույթի շրջանակներում։ Շնորհակալություն։